Բարի լույս, սիրելի բարեկամ։ Երբևէ նկատել եք, հավատացյալի ամենամեծ վտանգը գալիս է ոչ թե դրսից, այլ ներսից։ Երբ գիտես ճշմարտությունը, հավատքի էությունը, բայց չես ապրում դրանով, ամենամեծ վտանգն է դառնում քո համար։ Քրիստոս ասում է. «Դուք ունեք բանալին, բայց չեք բացում, չեք օգտագործում այն»։ Այո, սիրելիներ, մենք ճանաչում ենք Հիսուսին, գիտենք, կարդում ենք Աստծո խոսքը, լսում ենք քարոզը, հորդորը, բայց չենք ապրում քրիստոնյայի խոսքով։ Ուրեմն այսօր փորձենք ապրել Հիսուսի խոսքով։ Փորձենք լինել Աստծո ձեռքին բանալի, որով որ Աստված կօգտագործի եւ կբացի մեր շրջապատի մարդկանց սրտերը եւ կուղղորդի դեպի Աստված։ Օրհնյալ օր ձեզ։